Շվեյցարացի Անդրե Գյուտերն է։ Տարիներ առաջ, երբ դեռ չէր տեղափոխվել Հայաստան, լսել էր, թե այստեղ է ամենահամեղ ջուրն աշխարհում։ 4 տարի առաջ Շվեյցարիայից Եղվարդ տեղափոխված Գյուտերը, սակայն, այժմ ամեն օր խանութից է խմելու ջուր գնում։ Եղվարդում օրվա մեծ մասը ջուր չկա, եղածն էլ խմելու պիտանի չէ, ասում է նա։ Problem with the water supply is on multiple layers. First of all, it's not drinking quality, so you have to filter by your own. We sent a sample maybe 3 years ago to Switzerland, and there was a red flag warning. Never drink this water. Եղվարդում խմելու ջրի խնդիրը հատկապես ամռանն է սրվում։ Ջրի պակասը ոչ միայն անհարմարություն է ստեղծում կենցաղում, այլև դառնում է սպառնալիք բնակիչների առողջության համար։ Բնակիչները ստիպված են տարաներով ջուր կուտակել կամ գնել խանութից։ Հիմա տալիս են ժամ, ժամուկես։ Մենք չենք հասցնում սանիտարական գործերը վերջացնենք, լվացք է, լողանալ է, ճաշ պատրաստել է, չենք կարող անենք։ Երբեմն պատահում է լոգարանում փրփուրոտ մնացել ենք ջուրը կտրվելու պատճառով։